Պետք է նշել, որ օտարերկրյա ներդրումները միշտ խրախուսված են Հայաստանում և մասնավոր անձանց կողմից կատարվող ներդրումները նույնքան խրախուսված են, ինչպես և ինչքան և մեծ ընկերությունների կողմից։ Հիմա այս նախագծով մենք ուզում ենք օգտվել այն հնարավորություններից, որը կա աշխարհում, այսինքն լուծել միանգամից երկու հարցը, Հայաստանում լուծել իմիգրացիայի հարցը, այսինքն որոշակի կատեգորիայի մարդկանց, նաև դարձնելով հայաստանյան քաղաքացիներ, որոնք կարող են հայաստանյան տնտեսության համար կամ տնտեսության մեջ մեծ դեր կատարել, այդտեղ խոսքը վերաբերում է ոչ միայն տնտեսության մեջ, խոսքը վերաբերում է նաև մշակույթի, արվեստի, գիտության և այլ որ բնագավառներում այն մարդկանց մասին, ովքեր կարող են իրենց Հայաստանի Հանրապետության քաղաքացի դառնալով նպաստել Հայաստանում այդ ճյուղերի էական զարգացմանը, նշանակալի զարգացմանը, և ներդրումների միջոցով Հայաստանի Հանրապետության տնտեսությունը զարգացնելը ևս շատ կարևոր է մեր համար, և այդ առումով առաջարկը այսօր այսպիսին է, բնականաբար որոշակի այսպես ասենք ճշգրտումների և ընդհանուր ավելի կոմպակտ տեսքի կգա նախագիծը մինչև ընդունվելը։ Մտավախություն կա, որ այդ ներդրումները կանեն թուրքերը, Թուրքիայի քաղաքացիները, Ադրբեջանի քաղաքացիները դառնալով Հայաստանի Հանրապետության քաղաքացի, եւ ինչ կլինի այդ ժամանակ։ Ական փոքր Հայաստանի փոքր շատ լավ հարց եք տալիս, պետքա ձեզ այնուամենայնիվ ընդհանուր գործընթացը պատմեմ, խոսքը չի գնում այն մասին, որ ով դիմի կստանա։ Բնականաբար անհրաժեշտ ընթացակարգերը թե ոստիկանության, թե ազգային ամբողջական ծառայության կողմից կատարվելու են, և ես կարծում եմ, որ այդ հարցերը այդ մակարդակում ամբողջությամբ չեզոքացվեն, այդ մտավախությունը չեզոքացվեն, և մենք չենք ունենա այնպիսի իրավիճակ, որպեսի որով կունենանք չափից ավելի շատ, ասենք, երկխաղաղակացիներ Հայաստանի և Թուրքիայի քաղաքացիություն ունեցող, հա։ Այսինքն կբացառվի թուրքերի։ Չեմ կարող ասել կբացառվի, բայց Թուրքիայում էլ գիտեք ապրում են բավականին շատ հայեր, և ես վստահ եմ, որ կչեզոքացվեն ցանկացած կասկածելի կամ վտանգավոր դեպքեր։ Պարզապես մեր տնտեսությունը փոքր է, Թուրքիայինն անհամեմատելի մեծ, այսինքն մտավախություն չկա, որ այնուամենայնիվ խաղաղության ձգտող Հայաստանը տենց չի սահմանափակի նրանց մուտքը, և մեր տնտեսությունը կուլ կգնա։ Դուք արդեն 4-րդ անգամ նույն հարցն եք տալիս, ես 4-րդ անգամ նույն պատասխանն եմ տալիս, հիմա եթե դուք 5-րդ անգամ դելի կրկնեմ նույն պատասխանը։ Մենք այդ բոլոր Շնորհակալություն հարցի համար, ես այցելել եմ Ջերմուկ սեպտեմբերի 13-ից հետո, ինչպես նաև Վարդանիս եմ այցելել այդ ժամանակատպոսում, որպեսի անձամբ ծանոթանամ այնտեղ տեղի ունեցող իրավիճակին, և նշել եմ նաև իմ նախորդ հարցազրույցներից մեկում, որ անհանգստացնող է վիճակը, այնուամենայնիվ պետք է ասել, որ Ջերմուկի հյուրանոցները արդեն սկսել են աշխատելը, պարզ է սեպտեմբերի 13-ի գիշերը ըստ քաղաքապետ Վահագն Արսենյանի այնտեղ հյուրանոցային համալներում ոչ մի ազատ տեղ չի եղել, հիմա այդպիսին չի իրավիճակը, այնուամենայնիվ մենք տեսնում ենք, որ ակտիվանում է իրավիճակը, ինչպես այնտեղ, այնպես էլ նաև մյուս վայրերում։ Ինչ վերաբերում է տնտեսական վնասին, ապա տնտեսական վնասը ոչ այդքան հենց այդ բնակավայրերում է տեղի ունեցել, որովհետև այդ բնակավայրերը Հայաստանի տնտեսության մեջ մեծ կոնտրիբյուցիա չունեն, մասնակցություն չունեն, նշանակալից մեծ մասնակցություն չունեն, այդ ընդհանուր բիզնես միջավայրին մենք տեսնում ենք, որ բազմաթիվ միջոցառումներ չեղարկվեցին, որոշ ներդրողներ իրենց ծրագրերը սկսեցին հապաղել,
բայց մենք կոչ ենք անում եւ խրախուսում ենք բոլոր ընկերություններին չդադարեցնել իրենց պլանները, նույնիսկ չդանդաղեցնել եւ այսօր պետքա ուրախությամբ նշեմ, որ այսօր մենք մասնակցելու ենք խոշոր շվեդական ընկերության աշխատանքի սկսմանը Հայաստանում, խոսքը Evolution Gaming-ին է վերաբերվում, որը ավելի քան 20 միլիարդ դոլար կապիտալիզացիա ունի ընկերությունն եւ նախատեսում են Հայաստանում բազմաթիվ աշխատատեղեր ստեղծել, խոսքը հազարների մասին։ Կոնկրետ ինչ քալեր են կատարվում Սոտքում եւ մնացած ուժած համայնքներում տնտեսությունը վերաակտիվացնելու համար։ Դուք գիտեք, որ կառավարությունը արդեն հատկացրել է գումարներ մարզպետարաններին, որպեսզի արագ վերականգնեն միջավայրը, եւ այսօր այդ մարզպետարանները զբաղվում են միջավայրը ակտիվացնելով։ Բացի այդ, մենք էլ մեր գործողությունները հիմա պլանավորում ենք ծրագիր սկսել, որպեսզի զբոսաշրջային միջավայրը ակտիվացնենք, բայց դա դեռ խոստում չի։ Միգուցե մենք տեսնենք, որ առանց դրա էլ ակտիվանում եւ ոչ մի ծրագիր էլ չանենք։ Ուշադիր հետևում ենք իրավիճակին եւ փորձում ենք այնպես անել, որպեսզի հնարավորինս արագ մեր քաղաքացիները, մեր բնակիչները, ովքեր ապրում են այդ միջավայրում, նորից լցվեն ակտիվ տնտեսական կյանքին։ Պարոն Քերոբյան, ասենք կոնկրետ թվային տվյալներ կան մինչև սեպտեմբերի 13-ը եւ սեպտեմբերի 13-ից հետո, կամ հիմա դուք հետեւում եք զբոսաշրջիկներ գնում են այնտեղ, ասենք ճոպանային գործակցել են թե ոչ։ Ճոպանային չի գործակցվել, որովհետեւ այնտեղ կա պայստամասեր ներմուծելու եւ պայստամասերով վերանորոգելու խնդիր, ճոպանը չի վերագործակվել, մյուս բոլորի մասին այսին։ Սկզբից 100% էր լցված, հետո դարձավ 0, հիմա ես չգիտեմ 0-10 է թե 20, հենց այս պահին տվյալ չունեմ, բայց գիտեմ, որ 0 չի, բայց 100 չի հաստատ, ավելի մոտ կա 10-15%-անից լցված։ Պարոն Քերոբյան, 44 օրյա պատերազմի, ինչպես նաև COVID-ի ու ռուս-ուկրաինական պատերազմի հետևանքով որոշակի խնդիրներ առաջացան պարենային անվտանգության հետ կապված, ցորենի մասնավորապես հետ կապված, ու այսօր առաջին անհրաժեշտության այդ պարեն մթերքի հետ կապված Հայաստանը որքանով է ինքնաբավ, մասնավորապես ցորենի հետ կապված, որովհետև ինչպես գիտենք, Արցախից 20-25% ծորեներ գալիս Հայաստան եւ այդ ցանկատարությունները հիմա արդեն Արցախի վերահսկողության տակ չեն։ Եվ հավելացնեմ, այս տարի ծորենի պաշարները Հայաստանում այդքան էլ լավ չեն մեկ առաջ։ Շնորհակալություն հարցի համար։ Պարենային անվտանգությունը այսօր երևի 3 ամենակարևոր անվտանգային բաղադրիչներից մեկն է եւ մեր համար շատ կարևոր։ Գիտեք նաև, որ անցած շաբաթ մենք ունեցանք պարենային անվտանգության վերաբերյալ համաժողով, որը պարենի միջազգային կազմակերպության եւ մեզ գրում նոր, որը պետք է ուղացնի ոչ միայն անհրաժեշտ քանակի սննդամթերքով Հայաստանը ապահովելուն, այլ նաև ճիշտ ծնվելուն, որովհետեւ տեսեք, օրինակ փոքր երեխաների պարագայում, մենք մինչև 2 տարեկան երեխաների պարագայում, մենք տեսնում ենք, որ խնդիրը ոչ թե ոչ միայն թերսնվելն է, այլ նաև սխալ սնվելը, որի արդյունքում երեխաների զգալի մասը, ավելի քան 40%-ը ունեն, ասպես ասենք, թերսնվածություն, բայց դա համ քիչ սնվելուց է, համ սխալ սնվելուց է։ Եվ հիմա այդ ընդհանրապես այդ nutrition diet, այսպես ասած, դրա վերաբերյալ ենք աշխատանքներ անում, որպեսզի մարդիկ իմանան, թե ինչ պետք է մտնի իրանց բան։ Ցորենի վերաբերյալ ներողություն, ցորենի վերաբերյալ հարց եք տվել։ Գիտեք, որ այս տարի կառավարությունը սկսել է աշնանացան ցորենի շատ կարևոր նախագիծ, որի շրջանակներում մենք համայնքների միջոցով մարդկանց, գյուղացիներին, ֆերմերային տնտեսություններին խրախուսել ենք ցանել աշնանցան ծորեն։ Ծրագրի վերջնական տվյալները դեռ ամփոփված չեն, որովհետև մինչև սեպտեմբերի 15-ն էր սկզբնական ժամկետը, բայց էլի սեպտեմբերի 13-ի եւ 14-ի ագրեսիայի հետևանքով որոշ համայնքներում չկարողացան ամփոփել տվյալները մինչև սեպտեմբերի 15-ը, եւ վաղ կառավարության
նիստում մենք նախագիծ ունենք, որով պետք է երկարացնենք այդ անհրաժեշտ փաստաթղթերի ներկայացման ժամկետը մինչև հոկտեմբերի 22-ը, որից հետո այդ համայնքները, որոնք չեն կարողացել սեպտեմբերի 13-14-15-ին ընդունել վերջի տվյալները, վերջի հայտերը, կարողանան ամփոփել տվյալները, որից հետո մենք կունենանք, կարծում եմ, որ մենք էական բարելավում այն ամենի կունենանք աշնանցանի հետ կապված, որը պետք է թույլ տա լավացնել մեր ցորենի պաշարները մյուս տարվանը, բայց պետք է հիշել, որ Հայաստան մարտադրվող ցորենը հիմնականում մարդկանց համար չի, այլ օգտագործվում է որպես կոմբինացված կերի բաղադրիչ, այսինքն մենք խոսում ենք այն ցորենի մասին, որը այսպես ասենք օգտագործվում է այլ պրոդուկտների մեջ։ Պարոն Կերոփյան, ճիշտ ծնվել ասելով կներեք, դուք ինչ նկատի ունեք, այսինքն ասում եք կարևոր թերծնումը չի խնդիրը խնդրը։ Ասենք անհրաժեշտ վիտամինները, անհրաժեշտ կալորիաների բաղադրությունը, հա, դրա մասին է խոսքը, որովհետև շատ հաճախ մենք տեսնում ենք, որ խնդիրը իրականում սխալ ուտելու մեջ է, ոչ թե քիչ ուտելու մեջ, այսինքն մարդիկ կարող նորմալ քանակի եւ թերսնված երեխաները նաև բարեկեցիկ ընտանիքներում են շատ, որտեղ ուղղակի մարդիկ չգիտեն, թե ինչպես պետք է ճիշտ կերակրել երեխային։ Այսինքն հատուկ բան պետք է կազմել։ Այո, սննդակարգ պետության կողմից կատարվի։ Այո, մենք դա անելու ենք։ Հիմա բարենային ռազմավարությունը կազմում է, ես կարծում եմ, որ մինչև տարվա վերջ մենք արդեն այս տարվա վերջ մենք արդեն կունենանք ընդունված ռազմավարություն, որի մեջ արդեն ճանապարհային քարտեզով նշված կլինի, թե ինչը երբ պետք է արել։ Այսինքն պիտի հետևեք, ով ոնց ասում են։ Չէ, մենք ուղղակի պետք է առաջարկենք եւ նաեւ դա ենթադրում է լայնածավալ ուսուցողական, լուսաբանման աշխատանքներ, որպեսզի մարդիկ ավելի շատ բան իմանան ճիշտ ծնվելու մասին։ Իսկ բոլոր տարիքային խմբերի համարալիներ ու մենակ երեխաները։ Մենք կենտրոնանում ենք միայն փոքր տարիքի երեխաների համար։ Դպրոցներ ներդրվելու այդ համակարգը նաև։ Հիմա ժամանակից առաջ չենք։ Լավ, պարոն Քերոփյան, Հանրապետությունում ցեմենտի դեֆիցիտ կա, շատ շինարարությունները, աշխատանքները կանգնեցված են, ընդհանուր առմամբ ինչ է կատարվում, ներկրվելու է ցեմենտ թե ոչ։ Ես ձեր կարծիքը չեմ կիսում, իրականում շինարարությունը շատ բուրն է ընթանում, դուք տեսնում եք, մեկ շաբաթից ավել է դեֆիցիտ կացանելը։ Հոկտեմբերի 10-ին պետական տուրքի մասին օրենքի փոփոխությունը ստորագրվեց, որով ներմուծվող ցեմենտի պետ տուրքը 14,000-ից իջավ մինչև 2,000 դրամ, եւ դա հնարավորություն է տալիս լայնորեն օգտագործել նաեւ մեր կից երկրների, Վրաստանի եւ Իրանի հնարավորությունները, եւ դրասին այն բացը, որը առաջացել է տեղական արտադրողների արտադրական կարողությունների սահմանափակ լինելու արդյունքում։ Կարծում եմ, որ խնդիրը օրերի ընթացքում լուծելու հարց է, բայց նաև պետք է նորից կրկնեմ, ես չեմ կիսում ձեր կարծիքը, որ Հայաստանում շինարարությունը դանդաղել է, հակառակը, շինարարությունը բավական արագ տեմպերով է զարգանում։ Դե մենք մինչ այդ ենք նախաձեռնել այս փոփոխությունը, ես կարծում եմ, որ Էկոնոմիկայի նախարարության դերը պետք է լինի բալանսավորել տեղական արտադրողների եւ տեղական մյուս ընկերությունների շահերը, իհարկե նրան շատ կարևոր է, որպեսզի արդյունաբերությունը զարգանա, եւ այդ առումով հենց ցեմենտը եւ շինարարական նյութերի արտադրությունը, արդյունաբերությունը կարևոր ոլորտ է մեր համար, եւ մենք որևէ պարագայում չենք ուզում, որ այդ ոլորտում խնդիրներ լինեն մի կողմից, բայց մյուս կողմից էլ մեր համար շատ կարևոր ոլորտ է նաեւ շինարարությունը, կառուցապատումը, այդտեղ մենք մեծ տնտեսական հնարավորություններ ունենք, նաեւ չօգտագործված հնարավորություններ, եւ փորձում ենք օրեցօր լավացնել այնտեղ այն միջավայրը, բայց եւ այդ արդյունքում այս պահին որոշում է կայացվել թուլացնել սահմանափակումները, որպեսզի ընկերությունները կարողանան վերացնել իրենց պահանջարկը։